Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարցի քննարկումն ավարտվեց եւ շարժվելով ընթացակարգով հարցի քննարկման ավարտից հետո հարցը պետք է դրվի քվեարկության։ Հարգելի գործընկերներ, քվեարկության եմ դնում Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի «Պատիվ ունեմ» խմբակցության կողմից ներկայացված ազգային ճգնաժամի եւ կառավարման ձախողման մասին հայտարարության նախագիծը, որը չի լրամշակվել, ճիշտ է, հեղինակի կողմից։ Ո՞վ է կողմ նախագծի ընդունմանը։ 1, 2, 3 կողմ։ Ո՞վ է դեմ։ 1, 2, 3, 4, 5, 6։ 3 կողմ, 6 դեմ, ձեռնպահ չունեն կարծես թե, 0 ձեռնպահ ձայների հարաբերակցությամբ հանձնաժողովը բացասական եզրակացություն է տալիս նշված նախագծին։ Հարցի քննարկումն ավարտված է, հարգելի գործընկերներ, հասնում ենք օրակարգում ընդգրկված այլ հարցերի քննարկմանը։ Նիստը հանձնաժողովի անդամներին եմ զգուշացնում,